Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր պարոն Լևոն Եպիսկոպոսյանի հետ։ Ողջույն պարոն Եպիսկոպոսյան։ Բարև ձեզ։ Ինչպես արդեն գիտենք, իրականացվում են գենետիկական քարտեզագրման աշխատանքներ, այժմ որ փուլում է գտնվում դա։ Օհ, գենետիկական քարտեզը աշխատանքը բավականին մեծ է եւ իր ծավալով եւ իր նյութով եւ երկար է իր տևողությամբ, սկսել ենք աշխատանքը երևի մի 6-7 տարի առաջ, դեռ իրականացման փուլում է, չեմ կարծում, որ շատ շուտ կավարտենք այդ մոտակա, ուրեմն մոտապագայում կավարտենք այս աշխատանքը, քանի որ աշխատանքը պահանջում է և մեծ ներդրումներ, և մեծածավալ, ուրեմն նյութ, այսինքն դեռ չեմ կարող պատասխանել երբ կավարտենք, բայց ընթացքի մեջ է եւ ունենք արդեն միջանկյալ արդյունքներ ունենք։ Ինչ արդյունքներ եք արձանագրել մինչ այժմ այլ ազգերի մոտ կան հայկական գենետիկ տարեր եւ ինչ չափով։ Ասեմ հետեւյալը, որ մինչ սկսել այս աշխատանքը, այս ծրագիրը, մենք արդեն ունեինք մոտավորապես 15 տարվա, ավելի նույնիսկ 15 տարվա արդեն աշխատանքի փորձ, արդյունքներ, բազմաթիվ տասնյակ հոդվածներ, տասնյակ ելույթներ միջազգային գիտաժողովներում, այսինքն մենք զրոյից չենք սկսել այս ծրագիրը, այս ծրագիրը ուղղակի շարունակություն է, տրամաբանական շարունակությունն է մեր 1997 թվականից սկսած մեր աշխատանքների։ Աշխատանքը իրականում սկսվել է այս ուղղությամբ, այս ոլորտում արդեն 23 տարի է, այսինքն բավականին երկար ժամանակ է, բայց գնալով աշխատանքը ավելի է կատարելագործվում, եւ մեթոդները, եւ նյութը, եւ արդյունքները, եւ դրանց ուրեմն մշակման մոտեցումները գնալով ավելի են հարուստ դառնում, եւ մեր նպատակն է այս անգամ այսպես ոչ թե ամփոփել, այլ ստանալ ավելի մանրամասն պատկեր այն տարածաշրջանի, որտեղ ծագել է, որտեղ հայ ժողովուրդը, որտեղ զարգացել է հայ ժողովրդի գենոֆոնդը, եւ որտեղ ցավոք այդ 10%-ի տարածքում ենք մենք այսօր գտնվում։ Պարոն Եպիսկոպոսյան, իսկ հայերի մոտ այլ ազգերի գենետիկ տարեր կան։ Գիտեք ինչ, իհարկե հայերը շփվել են տարբեր էթնիկական խմբերի հետ իր պատմության ուրեմն ընթացքում, եւ բոլորս դա գիտենք, մենք գիտենք եւ պատմիչների նաեւ վկայություններից, մենք գիտենք դա ընդհանրապես պատմությունների, իսկ պատմությունից, եթե վերցնենք գենետիկական մոտեցում, այսինքն ինչ է ցույց տալիս գենետիկան այդ հարցի վերաբերյալ, ապա մենք ստանում ենք հետեւյալը, որ մենք լինելով շրջապատված տարբեր ազգերի եւ երբեմն թշնամի ազգիների ուրեմն կողմից, և ենթարկվելով բազմաթիվ արշավանքների, որ զավթիչների կողմից, այնուամենայնիվ մեր գենոֆոնդը, մեր գենետիկական ծինաբանական փուլը, այդպես ասենք, մեր գենոֆոնդը չի պարունակում այսօր զգալի ազդեցություն կամ զգալի հետքեր, զգալի ազդակներ այդ արշավանքների, այդ ուրեմն այդ շփումների։ Բերեմ, ուղղակի թվեր բերեմ, որ ավելի պատկերավոր լինի։ Մեր հարևանները, թուրքերը, մեր մյուս հարևանը ադրբեջանցիները, և եթե վերցնենք նաև մեր հարավային մասը, ադրպատականը Իրանի հյուսիսային մասը, այնտեղ թուրքական ազդեցության ուրեմն մակարդակը հասնում է մոտավորապես 8-12% է տատանվում։ Հայաստանում այդ հետքերի ազդեցությունը կամ հետքերի մնացորդը այդպես մոտավորապես 0.5% է, կարելի ասել ոչինչ է, այսինքն մենք կարողացել ենք այս կամ այն պատճառով, այս կամ այն ձևերով կարողացել ենք խուսափենք այդ ազդեցությունը։ Սա արդեն դա ուրիշ հարց է, ինչպես է դա կատարվել, կան տարբեր վարկածներ, կան տարբեր ենթադրություններ, ինչն է խանգարել, ինչն է խոչընդոտել այդ ազդեցությունը։ Եվ երբ ես խորհրդակցում էի մեր ազգագրագետների հետ, մեր պատմաբանների հետ, մենք եկանք մի եզրակացության, որը դեռ վերջնական չի իհարկե, բայց կա այսպիսի մի համոզմունք, որ այն ժամանակ, երբ սկսվեցին այդ արշավանքները, մոտավորապես 11-րդ դարում, 12-13-14, այսինքն երբ որ մերսնում ենք այդ մոնղոլական թուրքական ցեղերի ներխուժումը մեր տարածաշրջան, դա այն ժամանակաշրջանն է, երբ մեր ինքնությունը հայերի
ինքնությունը բավականին վառն էր, շատ արտահայտված էր, եւ այդ ինքնությունը նաեւ ուժեղացված էր նաեւ մեր կրոնով, այսինքն քրիստոնեությունը, մեր պատմամշակութային ժառանգությունը, մեր այդ ընդհանուր ամբողջական ինքնությունը այնքան վառն էր, որ մենք ունեինք արդեն ներքուստ ունեինք այդ խոչընդոտը, ներքուստ ունեինք այդ հնարավորությունը դուրս մղել այդ ազդեցությունը։ Եթե վերջերս ես թարմացրեցի իմ այդ գիտելիքները, չգիտեմ այդ նյութը թարմացրեցի նաև Կիրակոս Գանձակոցու այդ պատմությունը վերընթերցեցի, և ես տեսա, որ այնտեղ բավականին հաճախ է ինքը հիշատակում այդ հանգամանքը, որ հայ կանայք նրանք գերադասում էին իրենց անդունդը գցել, կան ասենք ինչ-որ բղծվել այդ թշնամիների կողմից։ Տատս պատմում էր նաև հետաքրքիր մի դրվակ, երևի դրվակը մի անգամ չի եղել, մի քանի անգամ, ինքը ծնվել էր 1900 թվականին և Գարդման ուրեմն աշխարում էր, ուրեմն բնակվում, այսինքն Խաչակապ գյուղում։ Ինքը պատմում էր, որ գյուղում, երբ որ այս կամ այն ծանր ուրեմն հետևանքների բերումով հայ կինը, հայ աղջիկը ուրեմն բռնաբարվում էր թուրքի կողմից կամ ադրբեջանցու կողմից և հղիանում էր, ապա ինքը ուներ ընդամենը երկու հնարավորություն, կամ պետք է վիժեր այդ անցանկալի ուրեմն պտուղը, կամ պետք է դուրս մղվեր, դուրս գար գյուղից և գնար քաղաք։ Երկու դեպքում էլ հայկական հայությունը, երկու դեպքում էլ համայնքը դուրս էր մղում այդ անցանկալի պտուղը, և գուցե դա այն մեխանիզմներից է, որի շնորհիվ մենք այսօր համարյա չունենք այդ թուրքական, այդ մոնղոլական տարի հետքերը մեր գենոֆոնդում։ Մեր ոչ բարեկամական հարևան երկրները, Թուրքիան, Ադրբեջանը, փորձում են ապացուցել, որ մենք եկվոր ենք այս տարածաշրջանում։ Հակառակն ապացուցելուն ուղված ինչ քայլեր են իրականացվել այս ոլորտում։ Մենք փորձում ենք ոչ միայն գրել, ոչ միայն հրատարակել գիտական հոդվածներ, ոչ միայն ելույթ ունենալ գիտական ուրեմն հարթակներում, գիտաժողովներում, բայց նաև փորձում ենք տարբեր ձևերով, տարբեր աղբյուրներով այդ նյութը տարածել, մեր արդյունքները տարածել։ Ստեղ այս հարցը ունի շարունակություն այս ձևով։ Երբ ես դիմեցի սրանից մի քանի տարի առաջ, երբ որ մենք ներկայացրեցինք մեր աշխատանքը, այդ ատլասի, այդ քարտեզի վերաբերյալ աշխատանքը ներկայացրեցինք 2015 թվականին ակադեմիայում, և բավականին մեծ հաջողությամբ անցավ այդ ներկայացումը, մենք դիմեցինք նաև մեր արտգործնախարարությանը 5 տարի առաջ, որպեսզի նրանք էլ մասնակցեն, կամ նաև հրավիրեն մեր մասնագետներին, որպեսզի մենք ուրեմն ցույց տանք ինչ արդյունքներ կան այս ոլորտում, և համապատասխան արդեն մասնագետները, մասնագետորեն իրենց հմտությունները հիման վրա, իրենց գիտելիքների հիման վրա կարողանան դա օգտագործել իրենց առօրյա, իրենց աշխատանքում։ Մենք ստացանք մերժում, կտրուկ մերժում, այսինքն այդ հարցը ես արդեն փոխանցում եմ մեր արտգործնախարարությանը, այ հարցի պատասխանը սա է։ Ամփոփելով հարցազրույցը թերևս վերջին հարցը, քարտեզագրումը ինչ հնարավորություններ է ընձեռում և ինչ պլաններ ունեք այս ոլորտի հետ կապված։ Մենք ծրագրել էինք հետևյալը, որ առնվազն 200-250 նմուշ պետք է մենք հավաքագրենք, վերլուծենք, չգիտեմ, տիպավորենք, վերլուծենք և ներկայացնենք այդ արդեն լիարժեք քարտեզը։ Քարտեզը պետք է լինի մանրամասն, որպեսզի հետագայում այդ քարտեզը օգտագործեն ոչ միայն գենետիկայի ծինաբանության մասնագետները, այլ նաև հնագետները, նաև պատմաբանները և այլոք։ Իսկ ցավոք մենք այդ հնարավորությունը այսօր չունենք, մենք արդեն հավաքագրել ենք 200-ից ավել, մոտավորապես 250 նմուշ ունենք, և այդ նմուշները ներկայացնում են պատմական Հայաստանի տարբեր տարածքներ, տարբեր շրջաններ, բայց առ այսօր չեմ ասի ինչքան ենք արել, որպեսի ոմանք չտխրեն, ոմանք էլ չուրախանան, բավականին տենց վատ թիվ չի, բայց այնքան էլ լավ թիվ չի մեր տեսակետից, այսինքն, բայց մենք նաև որոշեցինք թեկուս այդ թվով նմուշների հիման վրա մենք առաջի քարտեզը գծենք, որպեսի գոնե այս պահին այդ հնարավորությունով կանխենք այն ուրեմն քայլերը, որը կարող են օգտագործվել ի վնաս մեզ,
խոսքային մասին, ինչի մասին ես խոսելի։ Ասեմ հետևյալը, որ ցանկացած նմուշ ունի բավականին մեծ նշանակություն։ Ինչու՞, գնալով այդ մարդկանց թիվը, ում նախնիները բոլորը սերում են նույն տեղանքից, այսինքն Վանեցի են, Մշեցի են, չգիտեմ, Զեյթունցի են, դրանց թիվը պակասում է, մենք բոլորը, մեր բոլոր նախնիները պետք է սերեն նույն տեղից։ Այդ մարդկանց թիվը այսօր գնալով փոքրանում է, և մենք պետք է օր առաջ, չգիտեմ, ժամ առաջ, մենք պետք է այդ տվյալները հավաքագրենք։ Փառք Աստծո, կարծես թե 90%-ը հավաքագրել ենք, բայց մնում է նաև տիպավորել դա, այսինքն ենթարկել գենետիկական անալիզի։ Այդ անալիզը արժի մոտավորապես $800։ Մենք այդ փողը չենք ուզում, իհարկե, մենք ուզում ենք ուղղակի այն մարդիկ, ով ի վիճակի են օգնել մեզ, և այդ մարդիկ եղել են, օգնել են մեզ, իրենք անձամբ ուղարկեն այդ գումարը, այն ուրեմն ընկերությանը, որը իրականացնում է այդ աշխատանքը, մենք էլ կստանանք ուղղակի անալիզի պատասխանը, մեզ դա է պետք, և մենք ձգտում ենք հասնել բոլորին։ Պետությունը մեզ օգնում է այն իմաստով, որ մենք ստանում ենք, ուրեմն, բյուջեից ստանում ենք մեր աշխատավարձը, և այդ շրջանակներում մենք իրականացնում ենք այդ աշխատանքը, բայց ես կարծում եմ արդեն նկարագրեցի, հույսով եմ, որ այս մեր բոլոր բաց թողումները, որը մենք ունեցենք առ այսօր, մեզ համար կլինի դաժան և խորը, ուրեմն, դաս կլինի, և դասերից պետք է մենք միայն դրականը քաղենք, այ ոչ թե բացասականը։ Պարոն Եպիսկոպոսյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էին կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր պարոն Լևոն Եպիսկոպոսյանի հետ։